Ընգիտենք, որ C12-ը երկիր մոլորակի վրա ածխածնի ամենատարածված իզոտոպն է։ Դրա հարաբերական տարածվածությունը կազմում է 98.89%։ Նաև հայտնի է, որ դրա զանգվածը 12 ժամ է։ Ածխածնի հաջորդ ամենատարածված իզոտոպը C13-ն է։ Երկիր մոլորակի վրա 1.11% հարաբերական տարածվածությամբ և 13.0034 ժամ զանգվածով։ Այսպիսով թվերը, որ այստեղ գրված են, իզոտոպների զանգվածներն են։ Այս տեսանյութում կքննարկենք, թե ինչպես են ստացվում պարբերական համակարգում մեզ տրված արժեքները, որոնք կոչվում են ատոմային կշիռ կամ հարաբերական ատոմային զանգված։ Նախորդ տեսանյութում պարզեցինք, որ ատոմային կշիռը տարի տարբեր իզոտոպների զանգվածների միջինացված արժեքն է, այսինքն ածխածնի ատոմային կշիռը գտնելու համար պետք է գտնենք դրա իզոտոպների զանգվածների միջինացված արժեքը, հաշվի առնելով իզոտոպների հարաբերական տարածվածությունը։ Մաթեմատիկորեն կլինի 98.89 բազմապատկած 12-ով գումարած 1.11 բազմապատկած 13.0034-ով։ Այս ամենը բաժանած 100%-ի։ Հաշվարկի արդյունքում կունենանք 12.0111137774։ Սա հենց այն թիվն է, որն անվանում են ատոմային կշիռ կամ հարաբերական ատոմային զանգված։ Վերհիշենք, թե ինչով է C12 իզոտոպը տարբերվում C13-ից։ Երկու իզոտոպերն էլ ունեն 6 պրոտոն, քանի որ ածխածնի ցանկացած ատոմ ունի 6 պրոտոն, սակայն դրանք տարբերվում են նեյտրոնների թվով։ C12-ն ունի 6 նեյտրոն, իսկ C13-ը 7 նեյտրոն։ Նայենք զանգվածների տարբերությունը։ Այն կկազմի 1.0034 ժամ, որն էլ կարող ենք կլորացնել մինչև 1 ժամ։ Այս տարբերությունը պայմանավորում է 1 նեյտրոնը։